Ողջույն։ Հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Ասում են Աստծո ամենագեղեցիկ եւ ամենահետաքրքիր նվերներից մեկը դա երգն է եւ երաժշտությունը։ Առանց երգի մարդու եւ երաժշտության մարդու կյանքը դատար կլիներ, անիմաստ եւ տխուր, նույնիսկ մի քիչ էլ անհետաքրքիր։ Այսօր իմ տաղավարը հյուրընկալվել մի շատ գեղեցկուհի կին, որը իր երկի կատարումներով հիացրել է շատ շատերին։ Դիմանկարի տաղավարի հյուրն է դասական երգչուհի Մանիկ Մանուկյանը։ Ողջույն, Մանիկ։ Ինչպես ես։ Շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ քեզ կրկին մեր տաղավարում տեսնելու համար։ Մենք շատ վաղուց մի անգամ հանդիպել էինք, բայց այսօրվա մեր հանդիպման առիթը շատ ավելի կարևոր է, որովհետև ես արդեն տեղեկացել եմ, որ դու հունիսի 10-ին մեծ համերգային ծրագիր ունես, հիմա մենք կխոսենք այդ ամեն ինչի մասին, եւ ուրախ եմ, որ նաեւ ժպտում ես։ Գիտեմ, որ այդ ժպիտի մեջ է հուզմունք կա եւ ուրախություն կա, բայց ժպիտը շատ կարեւոր բան է։ Ճիշտ է։ Ինչպես դու միշտ ժպիտով ես հաղորդումներդ վարում, շատ գեղեցիկ է։ Նախ ինքս էլ ուզում եմ քեզ շնորհավորել ձեր ներկայացման համար, հիանալի ներկայացումներ, Գերի եւ Գրեյս, եւ հիանալի խաղացիկ դուք եւ Հովանեսը միասին, մեկ անգամ եւ շնորհավորում եմ նարաջան եւ հուսով եմ, որ նորից պիտի կրկնեք։ Անպայման, անպայման, խոստանում ենք։ Այո, այո, նայնի ջան։ Այսպես, լավ, մի քիչ մեր հեռուստադիտողին ծանոթացնենք, եկամ հիշեցնենք, թե ով է Մանիկ Մանուկյանը։ Ես ասեմ, որ ես տեղեկացված եմ, որ Մանիկը ավարտել է Հայաստանի Երևանի պետական Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալի բաժինը եւ մեր մեծ երգչուհի, տաղանդավոր երգչուհի, համաշխարհային ճանաչում ունեցող երգչուհի Գոհար Գասպարյանի դասարանը։ Այդպես է, չէ՞։ Ճիշտ է։ Դե Գոհար Գասպարյանի դասարան ավարտողները հենց այնպես չէին կարող հենց այնպեսի երգչուհիներ դառնալ։ Մի քիչ խնդրենք Մանիկին պատմի եւ մեծ մեր երգչուհու մասին եւ նրանց համագործության մասին եւ նրանց ուսումնական տարիների մասին, հետո կշարունակենք։ Այո, Նարնե ջան, շատ ուրախ եմ, որ իր մոտ եմ ուսանել, իր ձեռքերի տակ մեծացել, այսպես ասած, շատ ինքը հիանալի երգչուհի եւ հիանալի ուսուցչուհի եղել։ Իր մոտ փաստորեն ավարտելուց հետո ես վերադարձա ժամանակավոր երաժշտական ուսումնարան Գյումրիում, բայց հանգամանքների բերումով երկրաշարժից հետո տեղափոխվեցի նորից Գոհար Միխալնայի մոտ, այս անգամ որպես ասիստենտ, եւ ասիստենտի այդ աշխատելու սովորելու տարիներին սկսեցի աշխատել միաժամանակ, եւ իր անմիջական միջնորդությամբ էր, որ ստացվեց աշխատելը, մինչեւ մեր Ամերիկա տեղափոխվելը։ Գրեթե 8 տարիներ եղել եմ իր, այսպես ասած, լիդերշիպի տակ, յա, որպես ասիստենտ, եւ շատ ուրախ ենք, երբեմն ինձ ասում էր Մանիկ, դու առանձին դասարան պիտի աշտաս, ասում էի ոչ, Գոհար Միխալնայի համար շատ հաճելի ձեր հետ աշխատելը։ Մի խոսքով ես ուրախ եմ, որ իր մոտ եմ սովորել ավարտել, եւ կարեւորը, որ բոլոր ուսանողները գրեթե երգում են, իր ուսանողները գրեթե բոլորն էլ երգում են, կարևոր չէ ինչ տարիքը, ինչ տարիքում են, բայց երգում են, շարունակում են, անշուշտ, բոլորը տարբեր երկրներում եւ Հայաստանում եւ այստեղ երգում են, շատերն էլ երգում։ Հիմա մենք ունենք իմ, այսինքն համերգային ծրագրի հետ կապված նաեւ Վահագն Հովենցը, որը նույնպես Գոհար Միխալնայի մոտ էլի ուսանեց, մեր իմ աշխատանքային տարիների ընթացքում նա նույնպես ուսանող էր, հիանալի բաս է, եւ կարծում եմ, որ բոլոր արի կունենան Վահագին լսելու եւ ընդհանրապես մյուս հիանալի մասնակիցներին, երաժիշտ մասնակիցներին, ովքեր ուն մասնակցում են։ Իհարկե, ես անպայման ներկայում գտնվելու, հիմա կխոսենք մենք անպայման համերգից, բայց ես ուզում եմ տեղեկացնել, որ Մանիկը ոչ միայն լավ երգչուհի, այլ նաեւ գյումրեցի է, որով գիտեմ, որ շատ հպարտանում է իր ծագմամբ։ Ես ուղղակի մի փոքր հետ եմ ուզում գնամ ու քեզ հարցնամ. այ դու հիշում ես, երբ որոշվեց, որ դու պիտի երգչուհի դառնաս, եւ ինչու հենց այդ դասական երաժշտության ճանապարհ ընտրեցիր, եւ քո առաջին երգերի այդ կատարումները հիշում ես, եթե մենք հետ գնում ենք։ Իմ առաջի ուսուցիչը իմ հայրս է եղել, եւ ինձ սովորեցրել է Ռոբերտինո Լորետի «Մամա երգը», եւ դպրոցական տարիներին, որ երգում է որևէ ցերեկույտ էր, հավաքույտ, ինչ որ լինում էր, ուսուցիչները միշտ հրավիրում էին այդ երգը կատարելու, զարմանում եմ 7-8 տարեկանից երգել եմ։ Հետո ինձ առաջնորդեցին, այսինքն բոլորը կողքից լսողները առաջնորդեցին, որ ավելի կատարելագործվեմ իմ երգային արվեստի մեջ, երաժշտական ուսումնարան սովորեցի քոլեջ, եւ հետո Երևան տեղափոխվեցի, արդեն կոնսերվատորիա, որի մասին արդեն ասացի։ Ամագուց ես ընտրել մասնագիտությունը, որ պետք է։ Ես չեմ ընտրել, այդպես ստացվել է, որովհետեւ ծնողներս ունեին երգչական այսպիսի շնորհ,
ներկաներին, նրանք ամուսիններով երգում էին, միշտ հունական երգեր էին երգում, հայրս նույնիսկ նվագակցում էր դաշնամուրի վրա, եւ պապայի ընկերները գրեթե բոլորը երաժշտական ուսումնարանի իր ոնց որ կոլեգաները լինեին, հակառակ որ պապան ժամագործ էր, ոչ մի կրթություն չուներ, միայն ձայնական տվյալներ ուներ պապա, աստծո տված կրթություն ուներ, լրիվ աստծո տված կրթություններ, այո, այո, նա եւ գեներով անցել է քեզ եւ ընտանիքից դու ես երևի միայն քույրս ջուտակահար է, բայց չշարնակեց նվագել, եղբայրս որոշ ժամանակ վալտորնա սովորեց, բայց նորից թողեց, չշարնակեց, բայց ամեն դեպքում երաժշտական ընտանիք, ինչ որ բաներ, ինչ որ բաներ, փոքր բաներ, այո, այ դու մեծ համարձակություն ես վերցրել քո ուսերին, որովհետև այսօր ես գիտեմ, թե ինչքան դժվար է համերգ կազմակերպելը եւ համերգ տալը, որովհետեւ այդ ամենը միայն քո ուսերի վրա է հենված։ Ես այդ ճանապարհով անցել եմ եւ շատ լավ հասկանում եմ քեզ։ Ճիշտ ես, Նարա ջան։ Այ վերցրել ես մի մեծ հաճելի բեր քո ուսերին, հա։ Եվ հունիսի 11-ի, հունիսի 10-ին ժամը 7-ին Գլենդելի Պրեսբիտերյան եկեղեցու կամարների ներքո։ Կամարների ներքո դու պետք է համերգ տաս։ Ես ուզում եմ առաջին հերթին հարցնել, ինչ ռեպերտուար ես ընտրել, ովքեր են երաժիշները, որոնց դու ընտրել ես, ինչպես է ստացվել, ինչպես է հավաքել այդ ամենին եւ ինչպես են փորձել ընթանում, մի խոսքով խոսենք մի քիչ այդ համերգային ծրագրի մասին, հա։ Այո, նախ ասեմ համերգային ծրագրի մասին։ Ես ճիշտ ասած մտածեցի, որ միայն դասական չեմ ուզենա, որ ներկայացնեմ հանդիսատեսին, մտածեցի, որ եւ հայկական, եւ իտալական, այսինքն միջազգային մեծ ճանաչում ունեցող ստեղծագործություններ, որոնց մեջ կա նաեւ մեր հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ, ունեմ Խաչատրյան, Ավետիս ներերություն, ունեմ Բաբաջանյան, Դանիել Ղազարյան, եւ սրա կողքին կա նաեւ Դեյվիդ Ֆոստեր, կա Ralph Lovelandi You Raise Me Up, երկը որը շատ սիրում են, կա Amazing Grace, որը traditional American երգ է, այո, կան նաև դուետներ, օրինակ Թորնա Սորենտոն, O Sole Mio, կա Թորնա Սորենտոն պիտի երգեմ տենորների հետ, երեքով պիտի ներկայացնենք, իսկ վերջը պիտի ներկայացնենք Վերդիի Տրավիատա օպերայից Drinking Song, 4-3 երկիչներով, երկու տենոր, բաս եւ այո, ծրագիրը բավականին բազմաժանր է, ես հատուկ ընտրեցի, որովհետեւ գիտեք, ժողովուրդը տարբեր մասաներ են, տարբեր ինչ ասեն, տարբեր ճաշակի, դրա համար ուզեցի ներկայացնել խառնակ մի ծրագիր, բոլորը հայկական, իտալական եւ ամերիկյան ծրագիր, իսկ երաժիշները ունեմ հիանալի երաժիշներ, բոլորը պրոֆեսիոնալ լավ երաժիշներ են, ես ուրեմն կար մի երգչուհի, որը փոխվեց իր ինքը պիտի գնա ինչ-որ համերգների Չինաստան, նրա փոխարեն մտածում էի ինչ տենորի գտնեմ, բարեբախտաբար նույն պրեսբիտերյան եկեղեցին, երբ որ գնացի, կորեացիներ ունեն, իրենք մեծ community ունեն, կորեական կորեացիները, եւ իրենց մեջ լսեցի տղային, ես շատ հավանեցի, պարզվեց, որ Բոստոնի օպերային երգիչ է, մշտական երգիչ է, եւ ավարտել է Սինսինատայի համալսարանը, մագիստրոս ունի, մի խոսքով բավականին կոչումներ ունի եւ շատ լավ, իսկ մյուս տենորը Սուրենը, որը որ երգել է օպերա ներստեղ Զվարթ եւ Լեբլեբիջի օպերետները Չուխաջյանի եւ ունի մրցանակներ, շահած մի քանի մրցանակներ եւ համեստ մասնագիտությամբ եւ վոկալի մեջ եւ ինժիներինգի մեջ նա ունի իր կրթությունը, Նորֆրիջ համալսարանը ավարտել։ Մյուսը կա բասը Վահագն Հովենց, որը որ ինքը միջազգային հոգեվոր երկերի կատարող է, հիանալի։ Նա ունի մրցանակներ Նյու Յորքում, շահած երկրորդ մրցանակ, անունները չեմ հիշում, բայց ամբողջ Եվրոպայում պատտվել է, Գերմանիա, Իտալիա, Ֆրանսիա, ամեն տեղ հիանալի բաս է, հիանալի, որ ես իսկապես հպարտ եմ իր հետ երկելով, ասեմ ձեզ։ Իսկ ունենք նաև Հրիպսիմեն, որը որ պիտի նվագակցի, կտորներ կան, որոնք դաշնամուրով պիտի ներկայացնենք հանդիսատեսին։ Ուրեմն Հրիպսիմեն էլ ավարտել է կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինը, նա նվագակցում է, այստեղ բանում է Սուրբ Պետրոս եկեղեցու երգեհոնարն է։ Եվ երաժշտական դպրոցներում դասավանդում է դաշնամուր։ Այո, շատ համեստ լավ աղջիկ է։ Ես ունեի ուրիշ մի դաշնակահարուհի, որի հետ տարիներ աշխատում եմ, բայց հանգամանքների բերումով չկարողացավ այս անգամ նվագակցել, բայց ուրախ եմ, որ Հրիպսիմեն իմա, շատ ուրախ եմ իր հետ, եւ ուրախ եմ, որ շատ լավ երաժիշտների թիմ է հավաքված։ Եվ պրոֆեսիոնալ, պրոֆեսիոնալ բոլորը։ Եվ ունենք սաքսոֆոնահար Ջեյկոբ Նախման, որը ես չգիտեի մինչև օրս, որ ինքը կոմպոզիտոր է եւ գործիքավորող է։ Ինքը աշխատել է մեր Կոնստանտին Օրբելյանի հետ։ Աշխատել է նաեւ Grammy Award-ը, որ տալիս են Grammy Award-ները, այնտեղ ինքը, այո, կարևոր մարդկանց հետ այնտեղ նվագակցել է։ Եվ ունենք Յաշան
Iașa Cornise, Cornisser. Ուրեմն Յաշան էլ նվագակցում է սաքսոֆոնիստի հետ միասին, նրանք երկուսն է Բելարուսեն. Երկուսն էլ ավարտել են Մինսկի կոնսերվատորիան, և ինքը նվագակցել է սիմֆոնիկ օրկեստրը Բելարուսիայի, Յաշան, որպես առաջի կոնցերտմեյստեր. Եվ նրանք համերգային ծրագրով 4 տարիների ընթացքում համերգային ծրագրով հանդես են եկել գրեթե բոլոր քաղաքները, Չիկագո, Նյու Յորք, Դիտրոյթ, Բոստոն, և շատ լավ ծրագիր ունեն, իսկ Յաշան, Ջեյքոբը և Յաշան հիմա համագործակցում են միասին դուետներ նվագելով, և համերգին ներկայացնելու են իրենք նույնպես դուետներ, և սաքսոֆոնարի հետ ունեմ նաև 2 գործ պիտի ներկայացվի հանդիսատեսին, և ջութակահարը նույնպես պիտի նվագակցի մեզ պիանոյի հետ, Վահագի հետ միասին։ Օ, արդեն հետաքրքրությունը շատ շարժվել։ Շատ, բայց ես ուզում էի նույնիսկ կարտայ ավորդները, որոնք ինչ ավորդներ են, օրինակ Վահագը առաջի մրցանակ, երկրորդ մրցանակ, բայց անունները շատ պետք է կարտալու ասեցես, բայց նրանք հիանալի, ես հետո կներկայացնեմ մանրամասը։ Իսկ ո՞նց է հաջողվել այդ աստղաբույլին գտնել։ Վայ, անկեղծ ասած, Նարճյան, այս առումով ես երջանիկ եմ, որ իրենց գտել եմ, դուրջ եմ ասում, հիանալի, բոլորը և հիանալի երաժիշտներ, և հիանալի մարդիկ, և հիանալի համեստ, խոնար, հետո որ ես կարտում եմ կենսագրականը իրենց, հետո եմ տեսնում, որ մարդիկ ինչ մեծ գործնեություն են արել, ես ճիշտ ասած չեմ իմացել, և ես Վահագին ճանաչում եմ մոտ 30 տարիներ, ճանաչել եմ, բայց չգիտեի, որ այսքան մրցանակներ ինքը շահել է, և ամենտեղ Կարնիգի հոլում երկել է, շատ կարևոր սրանք բաներ են, գիտեք, ներկայացնելու համար ժողովրդին։ Միշտ էլ տաղանդավոր մարդիկ ավելի համեստ են լինում։ Ճիշտ, Նարաճյան, ես շատ ուրախ եմ, որ իրենց հետ համագործակցում եմ։ Ես եմ շատ ուրախ և կարծում եմ, որ շատ հետաքրքիր համերգ է սպասվում։ Համերգը շատ լավ ծրագիր։ Եվ մեր հայ համայնքին խորհուրդ եմ տալիս անպայման գնալ և ավելի բարձրաճաշակ երաժշտություն լսել, ավելի հետաքրքիր երգեր լսել։ Ճիշտ է, երաժշտական ընտրությունը բոլոր տարբեր են մարդկանց մեջ, բայց մի քիչ ավելի բարձրաճաշակ երաժշտություն կարելի է գոնե տարին 1 անգամ լսել, որպեսզի կարողանալ լավն ու վատը իրարից տարբերել։ Այսպես Մանիկ ջան, և ես ուզում եմ անպայման մի հատված դնել քո այսքան պատմելուց հետո, որ մարդիկ գոնե հասկանան, թե Մանիկի ինչի մասին էր պատմում, և ինչպիսի երգչուհի է, և ինքը, և իր ամբողջ նվագախումբը։ Մի փոքրիկ հատված դնենք, լսենք, հետո կշարունակենք զրույցը, լավ։ Hold it in our hearts.
Aha, մենք վերադարձանք եթեր, հրաշալի ձայն, հրաշալի կատարում, հրաշալի վայր, որտեղ որ տեղեր ունենում համերգը. Ես ինչպես հասկացա, քո ձայնը դրամատիկ սոպրանո է. Այո, նրանի ջան. Իսկ ո՞նց է ընտրվում այդ ձայնի տեսակը։ Գիտեք, ձայնի տեսակները այսպիսի աշճաններ կան. Կա կոլորատորային սոպրանո, լիրիկ սոպրանո, լիրիկո դրամատիկ, դրամատիկ եւ մեծո սոպրանո։ Մեծո սոպրանո ամենաթավ ձայնն է, այսպես ասած, կանացի, դրամատիկ սոպրանոն ոնց որ միջին եւ լիրիկայի եւ մեծոյի միջին ձայնն է, այսպես ասած, կոլորատորային սոպրանոն արդեն երբ որ վերևի ռեգիստրում հայ նոտաներ են երգում, ինչպես Գուար Միխալնայի, Գուար Գասպարյանի ձայնը, այսպեսի Ջուան Սազերլենդ, Գուար Գասպարյան, սրանք բոլորը կոլորատորային սոպրանոներ են։ Իսկ ռեպերտուարը ընտրվում է ըստ ձայնին համապատասխան։ Այո, այո, որով այո, ձայնին համապատասխան, որովհետև չես կարող, ես այսպես լիրիկական կամ կոլորատորային սոպրանոյի արիաներ կամ գործեր չեմ կարող երգել։ Ամեն մեկը համապատասխան, արդեն Գուար Միխալնան դրա մեծ վարպետներ, այո։ Մենք ունենք հիանալի մեծո սոպրանո, հիանալի լիրիկո սոպրանոներ ունենք, լիրիկա դրամատիկական եւ կոլորատորային սոպրանոներ ունենք։ Հետաքրքիր է, երաժշտական աշխարհը նույնպես հետաքրքիր է։ Այո, միշտ աշճաններով է այսպես։ Ձայնային աշխարհը։ Ձայնային աշխարհը։ Ձայնը դա այն երևույթն է, որ մարդուն կարող ես չտեսել, բայց նրա ձայնից, ձայնի տեմբրից, առոգանությունից, չէ, եւ արդեն մոտավորապես քո երևակայության մեջ կարողանաս կառուցել այդ մարդը, այսպեսին է եւ ով հետաքրքիր է։ Լավ, ես ուզում եմ մեկ էլ մի հարց տալ կապված համերգի հետ։ Երբ հղիացավ միտքը, որ անպայման արդեն երբ հասունացավ այն միտքը, որ արդեն պատրաստ ես համերգին եւ բնականաբար համերգ կազմակերպելը ի սկզբանե ասեցինք, որ շատ բարդ գործ է եւ ովքեր են քեզ օգնել, ես կարծում եմ, որ օգնողներ անպայման եղած կլինեն, որ այսպիսի համերգ կազմակերպելը հեշտան չէ։ Հիանալի հարց էր, անկեղծ ասած, իմ վերջին մենահամերգը եղել է 2015-ին, 2017-ին երկել եմ, այս ինչպես հիմա ներկայացվեց հանդիսատեսին, դպրեի 2017-ին, բայց սա ընդհանրական մի համերգ էր, որին մասնակցեցի երկու համարներով, այո։ Ուրեմն 17 թվից անթատ մտածում է, վերջը COVID-ի շրջանը եղավ 3 տարի, գիտես 3 տարի ոնց որ մերյալ վիճակ էր, բոլորի համար, աշխարհի համար կարելի ասել։ Եվ անընդհատ մտածում էի, ինչու՞ չերկեմ, ինչու՞ չերկեմ, ինչ է պատճառը։ Հետո մի տեսակ կարծես ծուլություն եկավ մարդկան մեր վրա, գիտեք, աս բոլորիս վրա ծուլություն եկավ, մտածում էի, բայց ի վերջո կարող եմ երկել, լավ ֆորմայի մեջ եմ, ամեն կիրակի եկեղեցում երկում եմ, Սենտ Ջեյմսում երկում եմ եւ ղեկավարում եմ, այնտեղի կոնդակտորն եմ Սուրբագոբ եկեղեցու, արդեն եկեղեցու երկելը ոնց որ քեզ պահում է մի քիչ ֆորմայի մեջ։ Հակառակ COVID-ը եղավ, բայց COVID-ի ժամանակ նույնպես երկեցի, ամբողջ պատարակը միայնակ էի երկում, երկեւնարը եւ քահանան եւ Սարգավակ։ Նույնիսկ պատարակները դրսից էինք երկում, աղմկոտ, մեքենաների աղմուկը, որովհետեւ ներսը չէր դուլադրում ներս մտնել։ Մի խոսքով շատ ծանր տարի ու քեզ երկու տարի երկել եմ դրսից և ներսից միաժամանակ, ծանր տարիներ էին առաջան, հետո մտածեցի, որ պետք է ես քնած վիճակից արթնանանք ի վերջո, գիտես, տխուր վիճակ է բոլորիս համար, պետք է ասի անեմ համերգ, ահա որ ծանր լուծ է իմ ուսերին, բայց ունեմ եւ ունեցա կողքիս հիանալի մարդիկ, հիանալի աջակիցներ, մարդիկ եղան, որոնց որ մեկ խոսքով ինձ կանգնեցին իրենք օգնելու, եւ կան դեռ մարդիկ, դեռ կան մարդիկ, որոնք դեռ ուզում են օգտակար լինել իրենց սպասերշիպով, եւ շատ ուրախ եմ, եւ նարաջան ոչ միայն աջակից եղան financially, այսինքն ֆինանսապես, նաեւ աջակից եղան տարբեր ադմինիստրատիվ գործերով, յա շատ հիանալի մարդիկ ունեմ, հավատացեք, բոլորը անկեղծ մարդիկ կան, որոնք ինձ կարողանում են օգնել։ Չեմ կարող ասել, բաները, թիկետները պետք է անշուշտ, դա նույնպես, դա նույնպես իմ ուսերին է, բայց ticketmiket.com-ը կա, արդեն ալայի ticketmiket.com-ը։ Այո, ալային խնդրել եմ, իրենց էլ եմ խնդրել եւ բարեկամուիս կա իմ քազնը, որը ինքը ուզեց նույնպես ինձ օգնել, նրա թիվն էլ կա։ Ասում եմ, կողքից մարդիկ կան, որոնք ինձ ամեն ձեւով օգնում են։ Նույնիսկ այդ ծրագիրը տպելը, իմ ծրագիրը տպե, ամեն հարցով կանգնել են մարդիկ, օտար մարդիկ, որոնց որ չեմ ճանաչել, ուզում են ամեն ձևով օգտակար լինել, թեկուզ փոքր մի բաներ, թեկուզ որ այդ համարները պետքա դրվի աթոռների վրա, դա էլ անհանգիստ է, ոնց պիտի լինի, բոլորը գտնվեցին մարդիկ, աշխարհներ, ընկերներ ունեմ, որոնք որ մարդկանց պիտի ներս ուղեկցեն, գիտես, ամեն դետալները
ամեն բանը ոնց որ իմ վրա էր, բայց բոլորը սկսեցին օգնել ինձ եւ կիսել իմ այսպիսի ծանր լուծը, կարելի ասել, գեղեցիկ, բայց եւ ծանր լուծը։ Որոշեցի, որ ես կեմ նարաճը։ Ի վերջո, ինչպես դու 25 տարի չես խաղացել, ես 25 տարի չէի, բայց իմը գրեթե 6 տարիներ չէի երգում։ Առիթներ եղել է, շատ առիթներ երգել եմ, բայց գալա համերգ չեմ երգել։ Անհատական համերգ չէ։ Ես հիմա համոզված եմ, որ լավ գործին սատարողներ միշտ լինում են։ Միշտ լինում են։ Միշտ լինում են։ Այո։ Ազնիվ մարդիկ լինում են եւ ցանկացողներ, ովքեր սիրում եւ գնահատում են մշակույթը, արվեստը, երգը, երաժշտությունը, պարը, չգիտեմ, արվեստի բոլոր ճյուղերը, որովհետև արվեստը դա մեր ազգային դիմագիցն է։ Շատ ճիշտ ես։ Մենք ամենտեղ ներկայանալուց առաջին հերթին արվեստով ենք ներկայանում, հետո նոր սպորտով, գիտությամբ, բայց արվեստը դա մեր ազգային դիմագիցն է։ Մեր ժողովրդի կուլտուրան ես դու ներկայացնում։ Այո, այո։ Մի անհատ կարող է ամբողջ ժողովրդի կուլտուրան ներկայացնել, իր մի լավ արարքով եւ նույնիսկ վատ արարքով։ Այո, ինչպես օրինակ Շառլ Ազնաուրը։ Ամբողջ աշխարհը գիտի։ Ազգի դեմքն է, ամբողջ աշխարհը դեմքն է։ Բոլորը, բոլորը գիտեն, բոլորը։ Եկ գիտեք ինչ, ասում եմ, մի անհատ կարող է մի ամբողջ ժողովրդի դեմքը ներկայացնի։ Հետո էտ էի ուզում ասեին Արճան, մարդիկ, ես համերգի օրը անհատապես պետք է հայտարարեմ իմ մարդկանց, իմ աջակիցների անունները, որովհետև գիտես, լավ ես զգում, երբ որ հայտարարում ես։ Շնորհակալություն հայտնելը շատ կարևոր գործ է, շատ։ Շատ, նայն է ջան։ Դա ասու սրտին շատ դուրեկան գործ է, որ դու կարողանում ես ասել շնորհակալություն։ Իհարկե, իհարկե։ Մարդիկ կան, որ 10-10 տիկետներ են վերցրել, գոնե նորից էլի սուպորտ անելու համերգը, գիտեք։ Ես ուրախանում եմ, շատ եմ ուրախանում, որ իմ բոլոր գրեթե իմ մոտիկ մարդիկ բոլորը սիրով պատրաստ են եւ գալու են համերգին։ Ուրախ եմ սրան։ Բրավո, մի անգամ եւս հիշեցնենք մեր հերոստատիտողներին, թե համերգը որտեղ է կայանալու, երբ ժամը քանիսին եւ որտեղից կարող են ձեռք բերել տոմսերը, հա։ Այո, սիրո։ Համերգը կայանալու է հունիսի 10-ին, ժամը 7-ին, Glendale Presbyterian եկեղեցու մեջ, որը որ գտնվում է Glendale գրադարանի մոտ։ Եվ հաջորդ փողոց Արցախ փողոցն է, որտեղ միանգամից ուզում եմ ասեմ, որ այնտեղ կարող են փարկ անել, եթե եկեղեցու դեմը չլինի, կարևոր բան է, որովհետև Արցախ փողոցն է, արդեն մեր Արցախ հայկական փողոց ունենք, եւ այնտեղ կարող են փարկ անել եւ քայլել 2-3 րոպե է միջև եկեղեցին, Լուիսի վրա է, 125 South Louis։ Ես համոզված եմ, որ այն մարդիկ, ովքեր ցանկություն կունենան լսելու Մանիկին եւ նրա նվագախմբին, նրա հետ երգող մյուս երգչուհիներին, երգիչներին մեծ բավականություն եւ մեծ հաճույք կստանան, ձեր ժամանակի ժամանակ գողացեք եւ նվիրեք ձեզ, նվիրեք, որպեսզի այդպիսի լավ զգացողություններ ունենաք, որովհետև դասական երաժշտությունը եւ ընդհանրապես երաժշտությունը, ինչպես սկզբում ասացի, Աստծո տված պարգև է եւ շնոր է։ Մարի ջան, մի երկու այսպես ավելի լիրիկական հարց եմ ուզում տալ, այ երաժշտությունը քո կյանքում, որովհետև ես գիտեմ, որ դու ամբողջ կյանքը նվիրել ես այդ արվեստին, չէ՞։ Այո, այո։ Այդ քո զգացողությունները ո՞նց ես նախապատրաստվում եւ անպայման, որովհետև այն դերասան, այն արտիստը, որ բարձրանում է բեմ, անկախ ամեն ինչից առաջինին նայում ես նրա հագուստին, առավել եւս եթե կին է լինում, այ ինչպեսի հագուստներ ես։ Այո, ջան, դու ուզում ես լիրիկական, այո։ Հագուստները երկու անգամ պիտի փոխեմ, երկու հատ, մեկը շատ գեղեցիկ, կարծում եմ, եթե հետևում է ժողովուրդը, ես էլ ուզում եմ ասեմ, որ մեկը կանաչա, մյուսը ֆլայերի վրա է հագուստը պտելի, սև եւ կարմիր։ Ես ճիշտ ասած, դասական գույները անկեղծ ընտրել էի սև կարմիրը, ինչի համար, ուզում էի կարմեն երկեի։ Այո, հատուկ դրա համար ընտրել այս հագուստը, բայց այս անգամ չհասցրեցի, հուսամ մյուս համերգին կարմեն կերկեմ։ Որովհետեւ ֆրանսերենով է, տեքստը ֆրանսերենով է, անկեղծ ասած ֆրանսերենը մի քիչ դժվարից է գալիս, իտալերեն, անգլերեն պրոբլեմ չկա։ Իտալերեն չկա կարմեն։ Անգլերենով կա, իտալերեն չէ, կարմեն արդեն օրիգինալ ֆրանսերենով դի երկես։ Յա, չհասցրեցի անկեղծ ասած, ուրիշ ծրագրեր ունեի, բայց հետաքրքիր բաներ կա, այո, այո։ Դարի կհանդիսանա, որ պատճառ կհանդիսանա մյուս համերգի համար։ Իսկ ինչ օպերային։ Օրինակ Կարմենը անկեղծ ասեմ, ավելի մեծո սոպրանոյի համար է, բայց ես փորձեցի ձայնի շատ լավ գնում է, դրամատիկ սոպրանոյի, այո։ Կա բաներ, որ կարող ես երգել, որովհետև որոշ տեղեր վերևի նոտաները բարձր, բայց շատ հարմար է ձայնիս, այո, Նարինե ջան, խնդրեմ, մի բան եք ասում։ Հա, եթե ուզենաս այ անցյալ գնաս, որ տարիներին կուզենաս լինես, այ որ տարիքում կուզենաս լինես։ Կոնսերվատորիայի ուսանողության տարիները,
vor hianali eș, ce-mi carogasel hianali paiman nerume în caprel, inchpe șatere, Yerevan-i hanrakatsan, Zeytun-i hanrakatsan mem aprel, șat urah tarinerein, șat urah, ierarhișneres bolores mec harki vrea eing, nu nisc îngerner unei, mec manușageri asum, mec manuela era asum, gnume in tasi, manuela kes tesnen kedo gnang, șat asme pozitiv energie în stanul kezanit, șat urah tarinerein, ankerzem asum, heto ierfor ținând de sanu meing, tarber azgerit calisen, iev arab, iev franciai, iev fransahai, iev bolore, hava cum meing, encan șat laf tarinerein, ankerzem asum. Ce-mi carogasel hianali, șat șat, iscapeș șat la hușerunem. Ente garden, mi-a canal arjec ciune țocbane, mi-a canal hucecane, pisi haagucion, urahucion, opera e gnuman în tat, tadron e gnuman în tat, amen, grete amen, iercoru mic, opera cam tadron. Hamer hianali, șat hagheța deci tarinere, merusan, ocean tarinere, iscapeș. Șat laf tarinere, șat sirile met tarinere, e fișume mișt. Ai, tastvat vor, șarnac vendiev, inciurbaner, pohven. Mart Haveli vrea dar nu e hokevor așchalin vor avea hima. Este o raguin tehnologie nere, este IT volort, este arista calmata. Artificial intelligence, la riv hangar mai amenit. Hangare le cartes hokevor daștit heteng. Magvel baiet dașat care vor avea amen de cum hokevor daște martu. Aiu martu ne daștna cu tunderi. Manik Jan, ես քեզ շատ մեծ հաջողություններ եմ աղթում, շատ ծափահարություններ եմ ցանկանում, շատ ծաղկե փնջեր եմ ցանկանում, շնորհակալ եմ, շատ ժպիտներ եմ լավ ուրախ տրամադրություն եմ ցանկանում, թող շատ շատ հաջող լինի այս համերգը, որ բոլորը երջանիկ եւ լավ զգացողություններով դուրս գան ու հասկանան, թե ինչ է դասական կյանք եւ դասական երաժշտությունը։ Եվս մեկ անգամ հիշեցնե, որ հունիսի 10-ին Մանուկ Մանուկյանի Մանուկյանի գալա համերգն է լինելու, տոմսերը վաճառվում են Ticket.me-ում եւ մեր գովազդային էջում կա հաջորդ տոմսի վաճառողի հեռախոսի համարը, ես նորից եմ կրկնում, ժամանակ գտեք ձեզ համար ձեզ հաճելի պահեր պարգևելու եւ առանց երաշտության ապրելը նման է առանց օդ շնչելու, այն հոգու բալասանն է եւ ուղեղի քսուկը։ Եղեք երջանիկ, ապրեք խաղաղ, տեսություն կհանդիպենք։